Ուշադիր նայեք այս շենքին, դաշիրի կենտրոնում գործող 4-րդ մանկապարտեզն է, ավելի ճիշտ այն, ինչ մնացել էր մանկապարտեզից։ Մանկապարտեզը երկար տարիներ գործում էր շատ ուրեմն դժվարին պայմաններում, երեխաները այստեղ ուրեմն շատ-շատ էին, մոտ 90 երեխա, երկու խմբում։ 90 երեխա ու ծայրահեղ անհարմարավետություն, քանդված շենք, որը ոչ միայն երեխաներին չէր ծառայում, ինչպես հարկն է, նաև իրենից վտանգ էր ներկայացնում։ Քանդվելու հնարավորությունը այնքան փոքր էր Աստծո բարեհաճությամբ, այդքան էլ մեծ էր իրատես մարդկանց աչքերով։ Որոշում կայացնել այն հիմնանորոգելու առնվազն կնշանակեր, որ մեր օրերում այդքան դժվար ձեռք բերվող միջոցները պարզապես գցել ջուրը։ Ուրեմն ինչ անել։ Նորը կառուցել, տարբերակ 1, երեխաներին զրկել նախադպրոցական կրթություն ստանալու իրենց իրավունքից, տարբերակ 2 և 3-րդ տարբերակ։ Փոքրիկներին տեղավորել մեկ այլ մանկապարտեզում, որտեղ առանց այն էլ տեղ չկա ու պայմաններն էլ առանձնապես չեն զիջում, իր դարն ապրած այս մանկապարտեզին։ Եվ հենց այստեղ է, որ պետության հնարավորությունները դեռևս բավարար չեն, բայց այն, որ 90 եւ ավելի երեխա կարող են զրկված լինել իրենց ժամանցից, զարգանալու, իրենց հասակակիցների հետ մեծանալու եւ ի վերջո ծնողների հոգսը թեթևացնելու հնարավորությունից, համաձայն եք, անտարբերության արժանի չէ։ Այս խնդրի մասին իմացան նաեւ Տաշիր բարեգործական հիմնադրամում։ Կարեն եւ Սամվել Կարապետյան եղբայրների որոշումը պետք է փոխեր ամեն ինչ, այդպես էլ եղավ։ Տաշիրում կառուցել ժամանակակից բոլոր չափանիշներին համապատասխան մանկապարտեզ։ Տաշիր բարեգործականի այս որոշումը քիչ առաջ նշված 3 տարբերակներից 2-ի ընտրությունն էր, 1-ը մասնակի՝ կառուցել մանկապարտեզ ու երեխաներին տեղավորել մեկ այլ մանկապարտեզում, մինչ նոր շենքը կհանձնվի շահագործման։ Ու այս որոշմամբ միանշանակ բացառել երեխաներին նախադպրոցական կրթություն ստանալու իրավունքից զրկելը, ու հատկապես նրա համար, որ բոլորիս վաղվա օրը նրանք են եւ պետք է մեծանան համապատասխան պայմաններում, իսկ նախադպրոցական կրթությունը հիմնակարն է սահուն դպրոց անցնելու համար։ Թիվ 4 մանկապարտեզը հիմա արդեն տեղափոխվել է Տաշիրի թիվ 1 մանկապարտեզի շենքում է գործում, երկու խմբով։ 4-րդ մանկապարտեզը մեր ուրեմն երկար տարիների ընթացքում միշտ ունեցել է, ուրեմն սաները շատ են եղել մանկապարտեզի, երկու խմբով է գործել։ Տաշիրում նկարահանումներ իրականացնելիս պարզեցինք նաև, որ նոր կառուցվող մանկապարտեզը կծառայի ոչ միայն քաղաքի կենտրոնի փոքրիկներին։ Նոր կառուցվող մանկապարտեզ հաճախելու են մի քանի թաղամասերի երեխաներ, սրա անհրաժեշտությունը կա, շատ խիստ է նաև, սկսած Տաշիրի ամենա ուրեմն հեռու թաղամասերից, այսինքն Անի թաղամասից սկսած և այդպես մինչև կենտրոնական։ Իհարկե, նախադպրոցական ուսումնական հաստատության ու դրա կարևորության մասին կարելի է երկար խոսել, բայց հիմա շինարարական աշխատանքներից։ Հարյուր 20 փոքրիկի համար նախատեսված այս մանկապարտեզի հիմնական շինարարությունը նախատեսվում է ավարտել 2014-ի գարնանը, ամռանը արդեն այստեղ մուրճի ձայներին կփոխարինեն երեխաների ճիչերը։ Կատարում ենք ծածկի աշխատանքները, առաջի հարկի ծածկի աշխատանքներն են կատարում, սալիկներն են տեղադրել, հիմա հաջորդը բետոնային աշխատանքներն են, որից հետո տանիք է պետք է կառուցվի։ Կառույցը շատ որակով է, ուզում ենք ժամանակից շուտ հանձնենք, Տաշիրի համար, երեխաների համար մեծ նշանակություն ունեցող օբյեկտ։ Կարապետյան եղբայրների ներդրումը Տաշիրում բարձր են գնահատում։ 21-րդ դարում բոլորն են ձգտում, որ իրենց երեխաները մեծանան լավ պայմաններում, բայց ծնողն ինչ անի այն դեպքում, երբ մի ամբողջ շենք վթարային է կամ պարզապես չկա։ Մեծ գործը, մեծ միջոցներ ու մեծ ցանկություն է պահանջում։ Այս շենքի առաջին հարկում կլինեն երեխաների համար նախատեսված ննջարաններ, խաղասրահներ, խոհանոց, սանհանգույց, բուժկետ։ Երկրորդ հարկում նախատեսվում է տեղակայել հանդիսությունների սրահ։ Մի խոսքով, երեխաների համար այստեղ ստեղծվելու է բոլոր պայմանները հաճելի ժամանակ անցկացնելու համար։ Շինարարական աշխատանքները մեծ թափով ընթացքի մեջ են, ոգևորված են նաև մեծ թվով աշխատակիցները, ովքեր ամենայն պատասխանատվությամբ են կառուցում փոքրիկների մեծ ապագան։ Սարկում ենք որակով, որ մեր երեխեքը գան, ուրախանան, վայելեն այդ մանկապարտեզը, ինչ ասեմ, շատ լավ մանկապարտեզ ալնելու։
Մինչ Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցվող մանկապարտեզը կհանձնվի շահագործման, այս ժամանակահատվածը աչքի ընկնում բազմաթիվ օգտակար երևույթներով, մնում է շինարարություն իրականացնող աշխատակազմին մաղթել անփորձանք աշխատանք, փոքրիկներին ու նրանց ծնողներին էլ համբերություն։ Բացի նշվածները, մանկապարտեզի կառուցումը նաև ժամանակավոր աշխատատեղի հարց է լուծում։ Տեսանյութի վերջում հարկ է նշել նաև, որ կառուցվող մանկապարտեզը իր հնարավորություններով մարզում կլինի բացառիկներից, ինչու ոչ միակը կիմանաք հաղորդման երկրորդ հատվածում։ Սարգիս Գոգորյան, Տաշիր բարեգործական։